Ոչ բոլորին եւ բարյալոց լավերով 23 օգոստոս չենելարի այսօր ժողովուրդ ջան կլինի ռուբրիկա ռուբրիկայի աննա մի վախեցիր մի հապաղիր պլոմբիր դե անցան վիդեոին 5 կիլանելուց բացում ենք մի հատ կոնտեյներ դե անցան վստահի ուժերի հավատաց արավի մի հապաղիր պլոմբիր Багровый свет, каждый чем-то прогрет. Музыка разбивает нас под фильтром сигарет. В каждом есть своя фишка, каждый танцует броско. Просто не делай тише, кричали отголоски. Вечер моя новелла, в музыке молодела. В танце ты холодела, тебе не надоело. Моя новелла, в музыке молодела. Արի 15 գրքին 65 առաջին 120 դրամ այն 20 գրքը կոպուտ ու տեսնական սապուրա կռա հան երազել կռան կմնաք ու մի կակրա 63-ը ու 10000 կրիստալ քույնա Для танца пригодным Девочкам станет грустно Если ты мимолетно Самый красивый вечер Пару глотков не легче К черту все эти свечи Трогаю твои плечи Моя новелла В музыке молодела В танце ты холодела Тебе не Капут Կրաշկա դրավացիք, հա, դե սավ գիշեր չեի կնեսկանվա, լավ տղել ճան, դրեք լայք բաժանցագրվեք իմ ալիքին, մյուս վիդյան դուրս կգա, եվ որ հավարքենք, 5 լայք.